3 դեկտեմբերի 10-ին դերասան ՀԽՍՀ եւ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Խորեն Աբราհամյանի հիշատակի օրն էր։ Հենց 2004 թվականի այդ օրը 74 տարեկան հասակում կյանքից ցerrացավ հայ թատրոնի եւ կինոյի լեգենդարանուններից մեկը։ Օրվ առիթով դերասան Խորեն Լևոնյանի ցոլոր հրապարակումները նվիրված էին Պապիկին։ Խորենը նաեւ Instagram-յան իր Story-ի բաժնում հոլովակներ է հրապարակել եւ ծույց տվել, որ ծնողների հետ աիցելել է Խորեն Աբราհամյանի շիրիմին ու աղիկներ խոնարել նրա հիշատակին։ Դերասանը նաև ամենատարբեր հարցազրույցների ժամանակ անդրադառնում է իր եւ լեգենդար Պապիկի նմանություններին, տարբերություններին եւ ընդհանրապես խոսում է նրա մասին եւ անդրադառնալով հարցին թե արդյոք մեր հասարակությունը գիտակցում է ով է Խորեն Աբրահամյանը եւ ինչ մասշտաբի դերասան էր նա նշալայր։ Ես հաճох եմ մտածել այդ մասին։ Մեր հասարակությունը ավելի շատ սիրում է այնպիսի արտիստի, ում կգարեք ցի, ցավի նրա համար։ Մենք չենք սիրում ուժեղ առանհատականությունների որոնք առաջնորդ են եւ որոնց ասացածը պետք էն են, կալեն կու հետեւենք նրանց մեծ մասը մտածում է որ ինքնել է արժանի որ իր հետեւից գնան իրեննը սեն մենք չենք կարողանում համախմբել առաջնորդի նրա մտքերի շուրջ եթե ուշադիր նայենք խոլեն աբրահամյանի ստեղծած կերպարներին նրա ապրած կյանքին նրա մտքերին կտեսնենք որ ն ամերազգի մեծ առաջնորդներից մեկն էր շատերն են ասում որ նմանություն կա բայց ես կարծում եմ որ հասողներից շատերը նաեւ ուզում են հայտ նմանությունը լինի։ Իրականում ես չեմ կարող իր պես լինել, որովհետև ինքը հզորան հատեր։ Ես ուրիշ տեսակ մարդ եմ։ Ես դեռ ճանապարուն եմ անցնելու եւ այդ ճանապարհի վերջում, երբ Շուրգամի եւ հետ նայեմ, այդ ժամանակ կտեսնեմ, ով էի ու ո՞մ եի նման կամ նման չէի, ինչ արեցի, ինչ թողեցի ինձանից հետո։ Խորեն Աբราհամյանը հայ թատրոնի մեծագույն դերասաններից մեկն է, իսկ հա Խորեն Լևոնյանը մանավան վերջին շրջանում հաջող հանդես չի գալիս ներկայացումներում։ Փոխարենը ավելի շատ հստակեցումն կամ սերիալներում է նկարահանվում եւ անդրադառնալով թեմային թե արդյոք չի ուզում թատրոն վերադառնալ վերասաննասելեր Սունդոկյանի թատրոնում էի աշխատում հետո ժամանակի սղության պատճառով դուրս եկա։ 2020 թվականից հետո ինձ համար շատ բան է փոխվել։ Հիմա ինչով էլ որ զբաղվեմ, ուզում եմ նվիրված լինի ինձ մեր պայքարին։ Այն խնդիրներին, որ մեր երկրում արկայ են, ուզում եմ այդ ուղությամբ շարունակել մնացած բաներն այս պահին ինձ խորթեն դվում, չեմ կարողանում ուրիշ բանի վրա կենտրոնանալ։ Նախ թատրոնները պետք է պետական պատ շահ հովանավորություն ստանան, ամոթե երբ Amenatsats'ը աշխատավարձը ստանում են դերասանը դերասաններն էլ երехаներ ունեն, որոնց կարիքները պետք է հոգան, այնինչ ստանում են 90-ից 120 հազար դրամ աշխատավարձ։ Ցանկացած ֆուտբոլային ակումբի պահեստային խաղացող 4-սանք համավելի շատ է ստանում։ Բավականին շատ դերեր կան, որ կուզեի խաղալ Թատրոնում, եթե աստված հաջողի եւ ֆինանսական ներդրում կամ հովանավորություն լինի, այդ դեպքում կփորձեմ մի քանի բան անել Թատրոնում, բայց այս պահին չեմ կարող ոչինչ հստակ ասել, որովհետեւ հիմա իմ մտքում ուրիշ բան է։ Ես նպատակը դրելim առաջ եւ ուրիշ բան աչքից չի գալիս մեր խմբի տղաների Տիգրան Աթայանի Իշխան Ղարիբյանի հետ ստեղծել են երգեր որոնց ես փորձեցի իմի վերել ընթացքում հասկացա որ ասելիկ շատ կա որ այդ ամենը իրոք իմն է մեկ տարվա երկար աշխատանքից հետո ալբոմ թողարկեցինք որը լույս տեսավ հոկտեմբերի 27-ին այժմ տեսահոլովակներ եւ համերգների վրա են աշխատում Աշխատում ենք նաև վավերագրական ֆիլմի վրա, որը կոճվելու է Հույս։ Ֆիլմն այն վեց տղաների մասին է, որոնք շրջափակման մេջ էին մնացել եւ միուս վեցի, որոնք սողվեցին։ Հետաքրքիր բաներ ենք մտածել ու զում ենք ուր ասելիկը ներկայացնել այդ երկերն էլ կլ կլինեն ֆիլմում։ Հույսը երևի ամենամեծ տարբերակն է մնացածը ավելի ճոր են եւ ավելի պինդ ոչ մի նվոց։ Վերջերս նկատում եմ, որ դեպի լաց տանող երկեր են ծնվում եւ ես որոշեցի ալջանա parenտրել, որպեսզի ծիบาցը լրացնի Պետք է ուժեղ ու ընդ երկեր լինեն, որոնք գutsը մտածելու եւ տխրելու տեղիք տան, բայց նաեւ ոգի բարձրացնեն ու ամրացնեն։ Ալբոմը սկսում է մեր մանկությունից 1992 թվականից։ Դրանք ուղղակի երգեր չեն, նրանցում եղարվեցտական ֆիլմին բնորոշ գծեր կան։ Երկերն այնպես են հավաքել, որ ունենան սկիզբ, ընթացք եւ զարգացում։ Պետք է առաջինից մինչեւ 8-րդը լսես այդ երգերը, որ մտքի թելը չկտրվի եւ հասկանաս, թե ինչ են գուզում ասել։ 2020 թվականի տարի առաջին քեսը նորմալ էր երկրորդ մասից հետո բոլորիս կյանքը փոխվեց ես նման վատալի չեմ ապրել փորձել եմ չհանրայնացնել չբարձրացնել այնինչ իմ ուժերի ներածին ճափով արել եմ այդ ընթացքում մենք անցանք այդ ամենի միջով եւ հիմա ժամանակն է որ դասեր քաղեն եւ հասկանանք մենք ինչ ենք ուզում ինչ սերունդ ենք ուզում դասյարակել ինչպես մարդկանց փոփենք պետք է շարունակել ապրել բայց ոնց ապրել ինչը ուղություն բռնել ու գնալ սրանք հարցեր են որոնց պատասխանները դեռ պիտի ենք։ Սպիացած werke-ով հանդերձ պետք է շարունակենք անել այն ցործը, որը մեր հայրերն ու պապայրն են սկսել չթողնել այս երկիրը օտարանա։ Մենք ինքներս մեզանից մեր տեսակից չօտարանանք։ Իրապես հայ լինենք ու մի մեծ ամուր ընտանիքի նման ապրենք։ Ես իրապես ունեմ հույս երկի մեջ այդ մասին հենց այնպես չերկվում։ Սա մի փուլ է, որը պետք է հաղթահարենք։ Բառերը քիչ են ասելու թե իմ հոգում ինչ կա այս պահին։ Կես փորձում եմ ավելի շատ գործ ոванные։ Չգիտեմ, թե երբ է ես խոսեիդա ինչով կոգներ։ Փոխարենը շատ ուրիշ բաներ եմ կարողացել անել։ Դա է իմը։ Մենք միշտ մի, մի բան անում ենք, հետո ենք մտածում։ Պետք է հերթականությունը փոխել։ Հասկանալի է, բոլորն են հիմա վատ վիճակում, բոլորն էլ ավելի էմոցիոնալ են։ Միմասը փորձում է ելք գտնել, մի մասը, մասը հังից ապրել եւ ընթերապեդս բանիտ աճ դնել՝ տեղի ունեցող իրադարձությունները։ Մի հատ բացել գա որ նույնիսկ փորձում է օկտոբեր այս իրավիճակից այսօր համ վաճության պակաս կա։ Երևի համախմբող միտքը չկա միտք, որը բոլորին իր շուրջը համախմբի։ Մենք վերածվել ենք պառակտված mass-աների։ Ցավոք այս ամենը մեր պատմության տարբեր ժամանակահատվածներում արդեն տեսել ենք եւ անհրաժեշտ բանի չեն կարողացել մեկ բրոնզ դառնալ։ Երբ 2006 թվականին մի վախեցիր հերոսთა սերիալում նկարահանվեցի, սկզբում ուրախացա, որ նման ֆիլմ կա պատերազմի մասին, արձագանքները շատ էին։ Հետո տխրեցի, որովհետև անցանք տասնամյակներ ու մենք երկու կամ երեք ֆիլմ ունեי ցանք պատերազմի մասին, չկարողացանք մեր հերոսների մասին ֆիլմ նկարել, չկարողացանք սովորական յերիտասար տղայի մասին պատմել, ով սխրանք է ցորցել արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Ոչինչ չարեցինք։ Մենք կարող էինք մշակույթի թատրոնով, ֆիլմերով դասյարակել լավ քաղաքացի, լավ հայ, լավ ցնող, բայց մենք շարունակում ենք ոչինչ չանել։ Երևի պատճառը խորը չմտածելու հետ է վանկը։ Մենք պետք է շատ ավելի հեռահար մտածենք, քան 2-3 ամիսն է։ Գոնե 20-30 տարի պետք է աչքի առաջ ունենանք։ Հյուրաները մշակում են 100 տարվա ծրագիր, եւ երբ մեկը մահանում է, մյուսը գալիս է ու նրա կիսաթողածը տեղից շարունակում է առաջ տանել այդ գործը։ Մենք կարջենք մտածում։ Այս ամենը նաեւ կարճ տաձալու հետ է վանկը դա վերաբերվում է նաև հերոստատեսային ոլորտին այս պահին լավ է ռեյտինգները բարձր են փողը շատ է յուս անգամ հովանավորը ավելի շատ կտա իսկ թիրախը ովքեր են Օփքեր են նայում այդ հերոստա սերիալները, տնային տտեսուհիները, որոնք այդ հոգեբանությամբ էլ երախաան դասարակելու։ Տարիներանց նրանք այդ երախաներին հասարակությանն են տալու։ Մենք ոչ մի բան չունենք։ Չգիտենք 15-րդ դարի հայը ինչ միտք է ունեցել, չգիտենք նրա գլխում ինչ է կատարվել շարժ ու ձևը հակու կապը ինչպեսին են եղել։ Իսկ այդ ամենը կարելի է ներկայացնել ֆիլմերով։ Իրականում մենք չգիտենք թե ով ենք մենք։ Մենք միայն 20-րդ և 21-րդ դարի հայն ենք, այնքան հիանալի մեր կարելի ես նկարել հաճախ եմ գնում կոմիտասի անվան պանթեոն ամենաթանկ տեղն է ինձ համար այնտեղ ննջում են մարդիկ որոնք բազմաթիվ խնդիրներ են ունեցել միայն այն պատճառով որ սիրել են իրենց հայրենիքը տարապել կամ պատժվել են միայն հայրենիքը սիրելու համար նրանց յուրաքանչյուրի մասին գոնե մի կորց նկարված լիներ մեր ուղեղները ճաշակը մեր վարկն ու բարքը այսօր հաստատ ուրիշ կլինեին Իսկական հայտղամարթ ու տեսակը Երևի այն մարտը, ով անվերապահորեն սիրում է այն ամենը, ինչ կապված է Հայաստանի հետ, բարի է, ներողամիտ է, լավ քաղաքացի է։ Գուցե դա է հայտղամարթու լավագույն կերպարը։ Հիմա ամեն ինչ խոռնա մենք կարծես 10-10 տարիներ հետ ենք գնացել նորից փոթվում ենք նորից կործնում ենք մեր ինքնությունը նորից մեզ կործնում ենք չենք հասկանում թե ազգովի մեզ ինչպես պահենք սա այլ դաս է որ մենք պետք է քաղենք եւ գութսայդ պարագայում ձևավորվի մեր ազգային դեմքը գուзей ֆիլ նկարել սովորական յերիտասարտ սիմվոլի mass-ինով հայտի տանիկից չէ մեծ անուն չունի հասարակ տղա է ավտոմատը зерքին այդ տղերքին մենք չենք կարող մորանալ դա նրանց հետ չի այսպիսի գույսը հետ բերի մեր ազգային ինքնությունը ովենք մենք ֆոնս կարող էր 18-19 տարեկան դղան ավտոմատով զինվորական մեծ արսենալի դեմ կրվել մենք պետք է մտածենք ապագա սերունդների մասին գույսը հիմա ամեն ինչ խարխլված է բայց եթե չենք ունում որ այդպես մի 20 տարի եւս շարունակվի պետք է մտածենք ովքեր են գլինելու եւ ուր են գնալու սիրելի բարեկամներ Սիրելի հայրեր, ես շատ շնորհակալ եմ բոլոր եմ ջերմ խոսքերի համար։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ այսքան հազարավոր նամակներ գրելու համար ու շատ ուրախ եմ, որ ինչ որ չափով փորձեցինք, դուք լավը մատուցել, դուք ճիթը մատուցել, դուք հայկականը մատուցել։ Ես իմ դասարանից դուք ասում եմ շնորհակալություն, մնացածը դասեն իրենք։